իմ կողմից ներողությունը իմ լրագրող գործընկերներին բավարար է այս իրավիճակը շտկելու համար, ես պատրաստ եմ ներողություն խնդրել ձեզնից այս իրավիճակի համար, եւ նաեւ գիտեք, որ ազգային ժողովի նախագահն է այսօր նաեւ անդրադարձել այս թեմայի։ Ես կարծում եմ, որ որևէ արտառոց բան չկա, որ լրագրողները ակցիա են իրականացնում եւ որոշ հարցեր են բարձրաձայնում նման կերպ, այս անգամ ձեր գործընկերոջ իրավունքները պաշտպանելու տեսանկյունից 2013 թվականին էլ մենք փորձում ենք Հայաստանի անկախությունը եւ ինքնիշխանությունը պաշտպանել մեր գործողությամբ։ Այո, դուք ճիշտ եք, այն ժամանակ մեզ որևէ մեկը դուրս չհրավիրեց նիստերի դահլիճին եւ մենք իրականացրեցինք ակցիան, բայց ես կարծում եմ միայն այս դրվագով դատել ժողովրդավարության մակարդակի եւ տարբերությունների մասին մի քիչ սխալ է եւ ես տեսել եմ այդ բոլոր գրառումները, որոնք ինձ նշում էին երեք եւ չեմ արձագանքել երեք, բայց կերազեի ինձ այն ժամանակ դահլիճից դուրս հանեին, բայց օրինակ դահլիճում նստածները ընտրված լինեին այնպես, ինչպես ես եմ ընտրվել, կամ կուզեի իմ դահլիճում նստածների գույքի եւ ֆինանսական միջոցների ծագման աղբյուրները նույնը լինեին, ինչպիսին իմն է, կամ եւ նման այլ շատ բաներ կարող եմ ասել, էլի, բայց ես կարծում եմ, որ ավտոմատ ընտրվել եք, բայց ժողովրդավարական ես անձամբ իմ մասի չեմ խոսում, ես ընտրությունների որակի մասին եմ խոսում, ու այդ դրվագով միայն ժողովրդավարության մասին դատելը կարծում եմ ճիշտ չէ, բայց այս 7 տարիների ընթացքում լրագրողների նկատմամբ ձեր խմբակցության առանձին падգամավորների կողմից եղել են հարձակումներ, թիրախավորումներ, հեռախոս խլելու փորձից մինչև վիրավորանքներ, ֆեյքային հարձակումներ, այդ թվում եւ լրագրողների անձնական կյանքին վերաբերող երեխաներին, հիմա դուք ասում եք, որ սա այն դրվագը չի, որով այնքան ազատ միջավայրում, որ ինչպիսին այսօր է, երբևէ Հայաստանի լրագրողները չեն գործել, որևէ մեկը, ես միջադեպի մասին արդեն խոսեցի եւ ասեցի, որ դա թաբելը միջադեպ է եւ որով հնարավոր չէ դատել խոսքի ազատության, մամուլի ազատության կամ ընդհանրապես ժողովրդավարության մակարդակի մասին Հայաստանում, այնուամենայնիվ լրագրողները այսօր Հայաստանում վրա երթի չեն ենթարկվում, այսօր լրագրողները բանտարկյալներ չունենք, մենք Հայաստանի բանտերում Սարգսյանի ժամանակ քանի անգամ եք վրա երթի ենթարկվել, դուք այդ ժամանակ աշխատել եք լրագրող։ Այս ժամանակ լրատվական մթնոլորտը միջավայրը եւ այն ովքեր որ տիրապետում են լրատվամիջոցների բոլորովին այլ էր եւ այլ բարդիկ էր։ Չէ, դուք հիմա ձեր անունից խնդրում եմ, էլի, ասեք, հիմա դուք ասում եք վրա երթել չէին ենթարկում, ավելի ազատ էր։ Դուք կհիշեք մի դրվագ, երբ օրինակ նախկինում, երբ որ դուք լրագրող եք եղել, ձեր գործունեությունը, օրինակ իմ գործունեությունը խոչընդոտվել է, ես դրա օրինակը կարող եմ բերել, երբ որ պատգամավոր Անձամբ ես ներկայացրել եմ լրատվամիջոց, որի լսարանը շատ մեծ չի եղել եւ Civilnet-ը մեծ նոր լրատվամիջոց էր եւ մենք աշխատում էինք, փորձում էինք հնարավոր սահմաններում ազատ լրատվություն մատուցել, բայց նաև պիտի հաշվի առնենք, թե լրատվական դաշտի ինչ մոնոպոլիայի էր ենթարկված այն ժամանակ եւ պիտի խոստովանեմ, որ այդ մոնոպոլիան հեղափոխությունից հետո այդքան էլ չփոխվեց, ուղղակի հիմա ընդդիմադիր մոնոպոլիա կա լրատվական դաշտում։ Նախ առաջարկների պայմանագրի շրջանառվում խաղաղության արտահայտված հայլերը բանաների համար, շարունակական դաշտների համար, կա արձագանք, կարող հնարավոր է հանդիպում լինի, սրան արձագանքեք ևս Դա հաշվի առնելով, որ խաղաղության պայմանագիրը համաձայնեցված է տեքստը եւ պետք է արդեն բանակցություններ գնան ստորագրման վայրի, տեղի եւ հետագա գործընթացների մասին, որոնց հետևելու է նաեւ վավերացման գործընթացի խորհրդաներում։ Ես պատահամարեցի, որ այս հարցերի շուրջ եւ ոչ միայն այս հարցերի շուրջ խոսել Ադրբեջանի պատգամավորների հետ, որովհետև վերջում մենք պետք է սկսենք միմյանց հետ եւ այս առաջարկ ուղարկեցի, մինչեւ այս պահը արձագանք չկա,
եւ ես հույս ունեմ, որ դրական արձագանք կլինի, այնուամենայնիվ դեռ որևէ ազդակ չկա Ադրբեջանի։ Պիտիկներ պատրաստ է գնալ Բաքու, այնտեղ հանդիպել։ Ես եթե հիշում եք, իմ նամակի վերջում, իմ գրառման վերջում նշել էի, որ պատրաստ ենք օրինակ հանդիպել հայ-ադրբեջանական սահմանագծի որևէ տեղանքում։ Խանդանյան, դուք այդ հրապարակային գրառման, թե նաև ուղարկել եք Չէ, ես դա է պաշտոնական նամակ եմ ուղարկել։ Եվ երեք կրկին Ադրբեջանից անդրադարձել են խաղաղության համաձայնագրին իրենց մասին եւ ասել են հայկական կողմը պետք է, այսինքն պետք է արագացնել հաստատել ստորագրումը եւ Հայաստանը պետք է դրա համար փոխի սահմանադրությունը, որպեսզի ստորագրման այդ շանսը բաց չթողնվի։ Պարոն Խանդանյան, հնարավոր է եւ վերջո Հայաստանը սահմանադրական փոփոխությունները արագացնի, որ այդ հաստատումը ստորագրվի։ Խաղաղության պայմանագրի ստորագրման շանսը բաց չթողնելու համար Ադրբեջանը պետք է օր առաջ առաջարկի տեղ եւ վայր եւ համաձայնեցնի մեզ հետ եւ դա ստորագրվի։ Ինչ վերաբերում է սահմանադրության փոփոխման պահանջին կամ նախապայմանին, Հայաստանը բազմիցս ասել է, որ դա լեգիտիմ պահանջ չէ, որ նախ եթե նույնիսկ Հայաստանի սահմանադրության մեջ լիներ որևէ տարածքային պահանջ որևէ հարևանի նկատմամբ, ինչը չկա, բայց նույնիսկ այդ պարագայում խաղաղության պայմանագրի տեքստը ամբողջությամբ լուծում է այդ հարցը եւ մենք ենք, որ Ադրբեջանին ասում ենք, որ պետք է օր առաջ արագացնել եւ ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Պարոն Խանդանյան, սահմանադրության փոփոխության մասին այս քննարկումները որ կան, որ լինելու է 26-ին, 27-ին ամենայն հավանականությամբ հանրակրվեն, սրա մասով ոչինչ չի փոխվի, այսինքն մենք չենք արագացնում այլ օրենքի փոփոխությունը։ Սա Հայաստանի ներքին հարցն է, Հայաստանի Հանրապետության եւ մեր քաղաքական ուժը գտնում է, որ անհրաժեշտություն կա նոր սահմանադրություն ընդունելու, բայց այդ սահմանադրության ընդունումը որևէ կապ չունի խաղաղության պայմանագրի բովանդակության հետ։ Պիտի համապատասխանի տարածաշրջանային չափորոշիչներին։ Սահմանադրությունը նաև պետք է բոլոր չափորոշիչներին պետք է համապատասխանի Հայաստանի դերի, տեղի, ներքին եւ արտաքին հարաբերությունների համատեքստում, բայց կրկին ես այս երկու հարցերը չեմ ուզում խաչել իրար, ինչքան էլ որ դրանք երկուսն էլ վերաբերում է սահմանադրությանը։ Պարոն Խանդանյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ասում եք, որ Հայաստանը ամեն դեպքում սահմանադրության փոփոխությունը արագացնելու օրակարգ պայմանագրի ստորագրման համար չի քննարկել։ Չէ, նման հարց չի քննարկվում։ Ինչպես ասել ենք, որ ակնկալվում է, որ սահմանադրության նախագիծը պատրաստ կլինի մինչև 26 թվականի ընտրություններ եւ քանի որ օրենքը թույլ չի տալիս նաեւ սահմանադրական փոփոխություններ իրականացնել ընտրությունների հետ միասին, հավանաբար դրանից հետո երբ դա հայտնի չէ իհարկե, որովհետեւ նաեւ սահմանադրության նոր տեքստը պետք է ազգային ժողովը քվեարկի։ Խանդանյան, կարծում դա սպառնալիք է, ինչ է, երբ որ Բաքուն ասում է, որ պայմանագրի ստորագրման պետք է արագացնել, այդ շանսը բաց չի եղել։ Ես կարծում եմ հերթական միջոցն է ձևակերպելու ձգձգման քաղաքականությունը, առնվազն ձգձգման քաղաքականությունը Ադրբեջանի կողմից խաղաղության պայմանագիրը ստորագրելու։ Գերիների մասով կան երաշխիքներ, որ խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո գերիները կվերադարձվեն, այսինքն ադրբեջանական կողմից ստացել եք որևէ հավաստիացում սրա հետ կապված, ինչի մասին երեք Նիկոլ Փաշինյանը ըստ էության ամբիոնից հայտարարեց։ Ես լսել եմ ինչ է ասել վարչապետը եւ խոսքը ոչ թե ստացած հավաստիացման մասին էր, այն որ այս բանակցությունները եւ այս խաղաղության գործընթացը իր բովանդակությամբ եւ ընթացքով շատ լավ միջոց է այդ հարցը լուծելու համար բայց նաեւ դա չի նշանակում, որ միայն խաղաղության պայմանագրի ստորագրմամբ է պայմանավորված գերիների վերադարձը մնացած բոլոր դիվանագիտական գործիքակազմը օգտագործում է այդ հարցը լուծելու համար եւ դրա ժամկետները անկախ են խաղաղության պայմանագրի ստորագրման փաստից, որովհետեւ մենք կարծում ենք, որ գերիները պետք է հիմա վերադարձվեն։